AstraZeneca-ից մարդ է մահացել, օրենքով գող պզոյին ձերբակալեցին։ Շաբաթն անցավ հերթական կեղծ լուրերով, եկեք միասին բացահայտենք շաբաթվա ստերը։ Գլխավոր շտաբի նախկին պետ Օնիկ Գասպարյանը 2020 թվականի նոյեմբերի 17-ին հայտարարել էր, որ պատերազմի 4-րդ օրը անվտանգության խորհրդի նիստի ժամանակ ասել է, թե 2-3 օրվա ընթացքում անհրաժեշտ է միջոցներ ձեռնարկել պատերազմը կանգնեցնելու համար։ Նիկոլ Փաշինյանը ապրիլի 14-ին ազգային ժողովում հայտարարեց հետևյալը. Օնիկ Գասպարյանի նոյեմբերի 17-ի հայտարարության այդ կետը իրականության հետ որևէ աղերս եւ առնչություն չունի։ Չի ասել գլխավոր շտաբպետը նման բան, դա արձանագրված է պաշտոնապես, այդ թվում ձայնագրությամբ է արձանագրված, ընդհակառակը ասել է խոսքը սեպտեմբերի 30-ի անվտանգության խորհրդի նիստի մասին է, ընդհակառակը ասել է, որ հակառակորդը ոչ մի առաջխաղացում չի ունեցել, բանակը զինված ուժերը կատարում է իր առջև դրված խնդիրը, և մինչև վերջ կկատարի։ Արմլյուրի հետ զրույցում գլխավոր շտաբի նախկին պետ Օնիկ Գասպարյանն արձագանքեց Փաշինյանի հայտարարությանն ու ասաց, որ Հայաստանի վարչապետն ու անվտանգության խորհրդի քարտուղարը անամոթաբար կեղծում են իրականությունը։ Այս հայտարարությունից հետո անվտանգության խորհուրդը հրապարակեց որոշակի մանրամասներ անվտանգության խորհրդի նիստի արձանագրությունից, որտեղ Օնիկ Գասպարյանն ասել է, ըստ էության իրադրությունը մարտավարական առումով անփոփոխ է, այսինքն որևէ առաջընթաց հակառակորդը չի ունեցել։ Եզրափակելով իր ելույթը վերջինիս նշել է. Սա է իրավիճակը, շարունակում ենք մեր խնդիրը կատարել ու մինչև վերջ կատարելու ենք։ Ապրիլի 14-ին լրատվականներից մեկը գրել էր, թե AstraZeneca պատվաստանյութով պատվաստվելուց հետո մի տղամարդ է մահացել։ Առողջապահության նախարարությունը հայտնել է, որ ինֆորմացիան կեղծ է, լրատվամիջոցը տարածում է ապտեղեկատվություն բնակչության շրջանում վախի մթնոլորտ ձևավորելու և պատվաստանյութի գործընթացը տապալելու նպատակով։ Նախոր շաբաթ լրատվականներից մեկը գրել էր, թե փոխվարչապետ Տիգրան Ավինյանի ընկերներն աշխատանքի են անցել ճանապարհային դեպարտամենտ ՊՈԱԿ-ում։ Թեմայի վերաբերյալ Տիգրան Ավինյանը մեկնաբանել է, որ իր մասով հրապարակումն ամբողջությամբ իրականությանը չի համապատասխանում։ Նա հայտնել է, որ իր ընկերներից որևէ մեկը վերոնշյալ ՊՈԱԿ-ում չի աշխատում։ Ապրիլի 14-ին Telegram-յան ալիքներից մեկը գրել էր, թե քաղաքացիական հագուստով մարդիկ ներխուժել են ռեստորան, գետնին են պարկեցրել եւ ձերբակալել են օրենքով գող պզոյին Արմեն Ղազարյանին։ Ոստիկանությունը հայտնել է, որ Արմեն Ղազարյանի ձերբակալության մասին լուրը չի համապատասխանում իրականությանը, իսկ համացանցում տարածված տեսանյութը հին է։ Ապրիլի 10-ին թերթերից մեկը գրել էր, թե Արցախում Սամվել Բաբայանի պաշտոնավարման 5-ից 6 ամսվա ընթացքում խոշոր վնաս է հասցվել պետությանը։ 100-ից 120 միլիոն դրամ կորած կամ ոչնչացված գույքի վերաբերյալ քրեական գործ է հարուցվել։ Սամվել Բաբայանի գրասենյակը հայտարարել է, որ վերջինս որպես Արցախի անվտանգության խորհրդի քարտուղար ֆինանսական ռեսուրսների տնօրինում երբևէ չի իրականացրել։ Պատերազմի օրերին Արցախի կառավարության որոշմամբ անվտանգության խորհրդի գրասենյակի նպատակային ծախսերի համար հատկացվել է 100 միլիոն դրամ, որի վերաբերյալ հաշվետվությունը ներկայացվել Արցախի պետական լիազոր մարմնին։ Լրատվամիջոցները գրել էին, թե Fly Armenia Airways-ի Իրանում հայտնված օդանավը ապամոնտաժվել է։ Քաղաքացիական ավիացիայի կոմիտեն հայտնել է, որ իրանական կողմի հետ համագործակցությամբ աշխատանքներ են տարվում Fly Armenia Airways-ի ընկերության օդանավի տեխնիկական խնդիրները լուծելու ուղղությամբ։ Ինքնաթիռի տեխնիկական վիճակի հետ կապված որևէ փոփոխություն տեղի չի ունեցել, և մամուլում հայտնված լուրերը, թե ինքնաթիռը ապամոնտաժվել է, իրականությանը չի համապատասխանում։ Միասին կանխենք ստերն ու մաքրենք լրահոսը, տարբերակենք հավաստի ինֆորմացիան կեղծ լուրերից։